Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, քիչ առաջ ինձ հարցրեցին, թե ինչի ենք այստեղ։ Ես էլ ասում եմ, ինչի այստեղ պիտի չլինենք։ Ոսկե պարի, ներքին հանդի, Վարդենիսի, Բաղանիսի, Բերդավանի, բոլոր, Հայաստանում ինչ կան սահմանապահ։ Եվ ընդհանրապես, Հայաստանը և Հայաստանի անվտանգությունը բոլորիս խնդիրն է։ Ոսկեպարի խնդիրը միայն ոսկեպարծունը չէ։ Բոլորիս խնդիրն է։ Եվ ասում եմ, ոչ միայն Հայաստանի հայերի խնդիրն է, այլ ամբողջ աշխարհի հայության խնդիրն է։ Սա պատերազմ է մեր ինքնության դեմ։ Եկեք համաձայնվենք, որ սա ուղագի տարածքի խնդիր չէ, սա ձնգի բերելու խնդիր է, որը չի հաջողվելու, ոչ մեկին չի հաջողվելու, սա իմ դունն է, ես ցեղասպանություն տեսած ընտանիքի զավակ եմ, ես հայրենադարձվել եմ, ես եկել եմ այստեղ իմ դուն, և իմ տունը պահելու եմ ես, միասին բոլորս ենք պահելու։ Սիրելիներ, յուրականչուր հավաք, յուրականչուր որև է միջոցարում, ես սկսում եմ երկելով, երկս նվիրելով բոլոր այն տղաներին, ովքեր իրենց կյանքը զոհաբերեցին, հանուն մեր անցյալի և այսօրվա և գալիքի։ Եկեք մոտեցեք այստեղ իրար հետ երկենք մարդիկի երկը, համաձայն եք, մոտեցեք խնդրում եմ, եկեք մոտեցեք, գնացիք։ Կարծում եմ բոլորս գիտենք մարդիկի երկը։ Thank you.
ուղղակի մեր բոլոր տղաներին, իսկ հիմա միասին այս երգը նվիրենք այ մի քանի մետր ընկող կանգնած մեր հայրենիքը պաշտպանող մեր տղաներին, հենց հիմա դիրքերում կանգնած մեր տղաներին, բարձր ճակատագրություններ, սիրելիներ, բոլոր ճակատագրում ենք մեր տղաներին, Let's go.